その人と離れたくない。多分町なんかなってこれやから。ケーメランボスルブに。スパインのビロボこれやからな。私もそういうのって。ビロボスルブってなぜ、それともマギクスメットはなくすんですよ。シャーボカド、ヤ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 ーボԱյդես երել աղջիքներ, այսօր ուզում եմ վիդյոնը կարահանել Վաշյամի կերատին մասկայի վերաբերյալ, ստրա վերաբերյալ այլ տեսակը ես գնել էի ու վիդյոնը կարահանել եմ, ու նաև հետո այլի վիդյոնը կարահանել էի, ասել էի, որ շատ-շատ գոհ եմ, մեկ տարի չկա, ոնց որ թե մեկ տարի առաջ էի նկարահանել, էլի ես նույն ֆիրման կերատին, բայց շիի յուղով ու նրա տուփը կարեշնիվի էր։ Ես նա գնել էի Սիքստի խանութից, սա գնել եմ Երևան քաղաքում գտնվող Տիգրան Մեծի վրա գտնվող մի հատ խանութ կա, հրապարակից որ իջնում ես արդեն Տիգրան Մեծ կենտրոնում, կենտրոն թաղամաս Տիգրան Մեծի պողոտը 6/26, հրապարակից որ արդեն թեքվում ես Տիգրան Մեծ իջնում ես, մի փոքր իջնում ես, այդտեղ կոշիկների բան խանութ կա, դա էլ իջնում ես ու կա Էժան կոսմետիկայի խանութ, ես վիդեոում կտեղադրեմ այդ խանութի անունը, հիմա անուն չեմ հիշի, այդտեղ կտրոնի վրա ոնց որ թե անուն չի գրվում։ Ուրեմն ես կերատինի ես մազի դիմակը արժեր 1950 դրամ, ես նաև վիդեո եմ արել, թաքոնն այնտեղ նկարել, վիդեո եմ արել, ապրանքներ ինչ դրած էր, հնարավորինս մի փոքր նկարել եմ, 1950 դրամ, իսկ ես Սիքստի խանութից գնել էի 2000, կարծեմ 2320 դրամ էր, թե 2000-ը հիշում եմ, բայց 2000-ը քանիս էր չեմ հիշում, վիդյոներում կարակ նայեք։ Ես արդեն ինչքան ժամանակ է Սիքստի խանութում չկա այս ֆիրման, մենակ կա ռուսական մազերի մասկանը, ռուսականներն ինձ դուրս չի եկել, իսկ սա փորձված բան է, շատ լավ փափկացնում, հարթացնում է։ Եվ այդ խանութում նկատեցի այսպիսի highlight, սա դեկոլտեի հատվածում կարող եմ սիրուն գսել, կարամ Johnson's Baby յուղի հետ խառնեմ, Johnson's Baby յուղի հետ խառնեմ ու սիրուն զագարնի բան ստանամ, մի խոսքով դեկոլտեի համար ամենաշատը գնե, բայց իրեն որպես highlight-ը կարանք, որպես ծենե կարանք օգտագործենք, ընդամենը 640 դրամ էր, բայց իրեն մեջ ահագին է 42 գրամ, սա էլ Made in China, չնայած խանութի երիտասարդ աշխատակիցին ասավ այստեղ ամեն ինչ Դուբայի արտադրանք է, բայց տեսեք Made in China, ես ասեցի դիզայն, ասավ հա, բայց դից չնայեցի, չնայած ինձ համար մեկ էր, գինը շատ մատչելի էր, ինձ էլ սա պետք էր, այն փսփսիկների մեջ որ լցնում են ու ցանում են դեկոլտեի հատվածը, դրա համար օգտագործեմ, այդ տենս ամենաբաց գույններ, սա համարն ասեմ 2, եւ ես բացեցի դորմորակրոջս, մի քիչ դամ օգտագործի, եթե իրան դուր գա, հետո վերցնի, մի քիչ դատարկեցի սրա մեջից, բայց իրա մեջ պոլնի լցրած է, էլի այսպիսի, վայ, այսպիսի ֆոլգա կա վրան, էլի գրված Վաշյամի, իրա մեջ ճիշտն ասած այսինց պոլնի է լցրած աղել, այսինց աղել, մեջը շատ-շատ աղել, ես մի 3-4 ճաշիկ տալ հանեցի, որ մարակրոջը ստան, բայց իրա մեջ պոլնի է, ինքը բավականին խիտ է, բավականին պինդ է տեքստուրան, հոտը այն մյուս տեսակի համեմատ ավելի նուրբ է, նա շատ ավելի սուր հոտ ուներ,
Սրահոտը ճիշտ ավելի պրիատնի այն մյուս տեսակը ես կար ուզում էի վերցնել, որովհետև նա արդեն գիտեի, որ մազերիս է կելանա, շի յուղա, սա արգանա, արգան օյլ էքստրակտ, սա տված էր, որ նաև արգանը մազաթափության համար է, 4 մազերի ու բոլոր տեսակի մազերի համար է, մազերը շամպունով լվանալուց հետո սակսում եք, ու կարակ մի քանի րոպե պահեք լվանակ, ինչքան երկար, բայց այնքան լավ, ավելի լավ, բայց քանի որ նաև մազաթափությանը գլխարմատներին է կլեքսում և մազի ծայրերին, չորության համար ինքը հարթացնում է, փայլա տալիս, փափկացնում է, մի խոսքով 4 մազերի դեմը և բոլոր տեսակի մազերին օգնում է, 21 մինչև 24 թիվ, այսպես, ուրիշ սրա փոքր տեսակները շատ ավելի թանկ էր լինում, 1450 էր, իսկ սա 1950 կես միլին, այա 500 միլին, այսպես, կա նաև սխտորի, կար նաև սխտոր մազաթափության համար և կար զեյթուն, ու ընտեղ էլի խառը մարը վիդյոմ արդեն կտեղատրեմ, ասնեմ, որ սխտորին են, սխտորի հոտ չի գալիս, իսկ դեն չի ոտագալի չի գիտեմ, որովհետև հերմետիկ պակա, այս եսպես, կոգտագործեմ, հետո վիդյո կնկարեմ, այս էլ հիմա բացեմ, ձեզ ծույց տեմ, իրա հատիկները ասեմ, որ բավականին խոշոր են, ինչը որ շատ լավ է, այսինք իրա փայլերը բավականին թեթև կնստեն, ինչքան հատիկները մանրը ենքան ավելի վատ անստում, ինչքան խոշորը հատկապես դեկոլտ էի հատվածում, ենքան ավելի սիրուն կնստի, հիմա ես սա միատ սենց ուղակի բացեմ, լեն ցելեֆոնը չպոկեմ, ձեզ ցույց տամ, այ, նացելո, տեսեք, ինքը բավականի խոշորը հատիկները, ես որպես հայլայտեր հոտը թեթևակի ինչ-որ քիմիական հոտ ունի, բայց շատ թեթևակի է, ես հիմա մի հատ վրցնով ձերքիս վրա կտարածեմ, ձերքիս վրա պայլեր չկամ ոս նկատում եք, ես եսը կտարածեմ, կնայենք, մյուս ձերքիս վրա լոշնի ես հայլայթ կտարածեմ, սա ավելի մանր պայլերը, սա արդեն հայլայթը, որ արժը 4500 դրամ, բոլոր դիմահարդարների մեր կտեսնենք, և սա որ բավականի խոշորը և որպես բրոնզեր ներկայացնում, բայց սա բրոնզեր չէ կարող օգտագործեք, սա փայլ որպես դեկոլտեի հատվածում, սա որպես, չգիտեմ, յուղերի հետ խառնեք, կսեք, անուշ սիրում փայլ տա, կամ որպես հայլայթ ու ձեն օգտագործեք, ես մտածում եմ նաև մի փոքր կփորձեմ, շիլակի համար օգտագործեմ, տոպի մեջ մի փոքր խառնեմ, կարող ա սիրում փայլ տա տոպին, այդպես, հիմա ես սա վրցնով կանեմ կտարած է մի հատ ձարքիս, քանի որ հարմարանք չունեմ, ես պահին դամար չեմ կարելի ձեզ սուրից ձեզ ծույց տամ, ձարքիս վրա հիմա կկսեմ ու ձեզ ծույց կտամ, ուրեմը, ես վրցնով մի փոքր եմ վերցրել ու տարած է, պայլը նայեք, գիտեք ինձ ինչ նադրող գալես, ունենք ինգլոտ վիրման, որ բավականին թանկա, նրա պայլերը այսենց խոշոր էր, որի շնորհիվ շատ ավելի որպես հայլայթ սիրուն էր նստում, ես վաղը միատ կշպարվեմ, տկսեմ, եթե զգամ, որ սիրուն է նստում, կարող ագնեմ սրա մյուս գույնն է վերցնեմ, կարիշնիվի գույնը, սա մի քիչ ուրիշ գույն է գնում, չգիտեմ գույնը ոնց բացատրեմ, կարող սա կարիշնիվիների երանգ, բայց տարբեր կարիշնիվի ներելի, սա մի քիչ ռոզվի կարիշնիվի գնացողը, մտածում եմ գնամ են մյուս տեսակից է վերցնեմ, հետո մտածում եմ աշխարհի վերջը չի, էլի կարող ունենան,
Ալբոմը տրամադրություն չկար ինձ հավոր սպարվելու։ Բայց եթե ինգլոդի էֆեկտը արավ ու սիրուն նստեց, ես միանշանակ տենց խանութներից կօգտվեմ, գուցե պատահմամբ կամ բախտի բերմամբ, ոնց որ այսօր ինչ-որ հաճելի անակնկալներ լինեն, այսինքն էժան եւ շատ լավ հայտնագործություն։ Ֆիրման Only Beauty Bronzing։ Հիմա ես ձեռքիս այդ վերևի հատվածում կկսեմ լոշնը ու կհամեմատենք։ Դե այդ սրա փայլերը ավելի խոշոր են, ավելի սիրուն է փայլում, հատկապես դեկոլտեի հատվածում կարող սիրուն կսենք, բայց որպես հայլայթ չգիտեմ էլի, պիտի վաղը շպարվեմ, որ միանդ հասկանամ։ Սրա փայլերը ավելի մանր են, բայց այդ դեկոլտեի հատվածում սիրուն չի լինի, բացի այդ էլ ափսոս է էլ, ինքը թանկա իրան դեկոլտեի հատվածում անեմ։ Ամեն դեպքում երևի թե այսքանը, ուրիշ ավելացնելու բան չունեմ։ Գույները, հա, մյուս տեսակը որ կար, էսպիսի կարիշնիվի էր, սա էլ կարիշնիվի, բայց այն մյուս տեսակը էս գույն կարիշնիվի էր, եթե ինձ շատ դուր գա, գուցե գնամ այն մյուս տեսակը չվերցնեմ, բայց մտածում եմ աշխարհքի վերջը չի, այդքան ունեմ ինձ մի ամբողջ քանի քերիկա, բայց հետո հիմա ես ընդհանրապես դրամատրություն չունեմ մեյքափով զբաղվելու, պլյուս դրան ուրիշ աշխատանք եմ ուզում անեմ, մեյքափ շատ քիչ եմ անելու, էլի մենակ ինձ համար էլ անիմաստ գումարի վատնումներ չանեմ։ Так что այսքան, այսօր նաև մի հատ դուխի եմ գնել ուրուար տուխանութից, ուղղակի ուրուար տուխանութ մտա, նկատեցի շատ մնացելի դուխի 650 դրամ, բայց այս նույն խանութում, որ սրանք գնել եմ, 500 դրամ էր, պրոստը այդ հոտերը չկար, պրոստը ձեռքի պայուսակի մեջ ունենալու համար հարմար տարբերակ էր, կամ այդ դուխին եթե քեզ հետաքրքրում ա, չես ուզում գնաս, ավել գումար տաս գնես, ուղղակի ուզում ես այդ հոտը մի հատ զգաս, պայուսակի մեջ էլ ունենաս, դրսում ինչ-որ թեթև բան կարաս վերցնես, հիմա ես դա է բերեմ ձեզ, ճիշտ է, իսկ այս փայլերը ինձ թվում ա շատ լավն ա, սա շատ լավ հայտնագործություն էր ինձ համար, այս խոշոր տեսակները որ լավն ա լինում, ես ուղղակի մի հատ անպայման որպես highlight վաղը կփորձեմ, կհասկանամ ու ձեզ կասեմ։ Ինչն ընդհատեցի, երկրորդ մասով եմ նկարում, կտեղադրեմ իրար հետ։ Խոսքը ծանելիքի մասին էր, Eau de Parfum spray 35 մլ ներմուծված Made in China, այսպես որ գրվում է, դա նշանակում է Made in China։ Ոծանելիքի անունը նարկոտիկ, ուրեմն այս ոծանելիքը, երբ որ ես խանութներում փորձել եմ, ինձ դուր չի եկել, այսօր դրսից վրա արածա, բայց շատերի վրա այդ այս բույրը, երբ որ զգացել եմ, ինձ դուր ա եկել, ես չեմ ասի, որ սա իմ հոտն ա, ու ես վստահ չեմ, որ գնամ իսկական ոծանելիքը գնեմ, իրան օգտագործելու եմ, դրա համար ուրարտու խանութից եմ գնեսա։ Որոշեցի ամեն դեպքում գնեմ այս ոծանելիքներից, նաև սրանք որ գնել եմ, այդ խանութում եկար, այնտեղ 500 դրամ էր, բայց ոչ մի լավ հոտ չէր մնացել, շիշը ապակի դիզայն էսպիսին 35 մլ հոտը թույլա, իրան ես կօգտագործեմ ընթացքում, հետո մեկ առանձին եմ վիդեոներ նկարելու, կնկարեմ, կասեմ արժե վերցնեք թե չէ։ Իմ սիրած ոծանելիքն է կար, Էկլադը, Էկլատ նամբինը, բայց չեմ գնում, որովհետև չգիտեմ էլի, կարող ընդհանրապես ցանած չէ, ցանած մի հաշիվ լինի, լավ չմնա,
դեմար չեմ գնում։ Այդպես։ Հոտը հորցանում ես մնում, հետաքրքիր հոտը ստացվում։ Պայուսակի մեջ ունենալու համար թեթև հարմար տարբերակը։ Բայց հետել եմ, որ ասում են նավսդ կկոտրես այս հոտի հետ կապված։ Հիմա չունի շատ թանկ վճարել մի բանի համար, որ չգիտես հաստատ իրանք օգտագործես թե չէ, բայց ես ձեզ ասեմ, այս օձանելիքը իսկապես ես խանութում փորձել եմ, հենց օրիգինալը ու ինձ ընդհանրապես դուրս չի եկել այն ժամանակ, մոտ երևի մի 8 տարի առաջ կամ թող 6 լինի, լավ չեմ հիշում, ինձ ընդհանրապես դուրս չեկավ, բայց բացվում է, որ ես շատերի վրա այդպես հոտը որ զգացել եմ, ինձ դուր է եկել, ասեմ, որ սա իր տիպաժով շատ նման է մոլեկուլային, так что չգիտեմ, իր հետ կընկերանում թե չէ, ամեն դեպքում ստում է 35 միլիա, հոտն էլ այդքան ընտանելի սուր չի, որ չկարողանամ իրան օգտագործեմ, կօգտագործեմ, հետո կկիսվեմ ձեր հետ, եթե ինձ իսկապես դուր գա, ես խորհուրդ կտամ, որ գնաք ուր արտոխանութից գնեք, կարող եք նաև գնել այնտեղ այդ էկլադը, բայց էկլադը ոնց որ ավելի թույլ էր մնում, ես այնտեղ խանութում մի քիչ փորձեցի ձեռքի վրա, դրա համար եմ ասում, կարա նույն ֆիրմայի ուխին, մեկը լավ մնա հոտը, մեկը չէ, այսքան աղջիկներ ջան, ես իմ փայլը, որ գնել էի Տիգրան մեծից Երևանից, ես եւ ես էլ ձեռքի վրա էլի մի քիչ արեցի, շատ լավ միջոց է դեկոլտեի վրա անելու համար, վաղնել ես սա կփորձեմ, կշպարվեմ եւ կփորձեմ տեսնեմ ոնց է լինում, այդպես, հա իմ իչելը նաև էվիդենս էի ուզում գնեմ, բայց պատենտ է էլի, բայց այս խանութում էվիդենսի բանը պատենտը թանկ էր, 3.5-6.5, մի ժամանակ այդպիսի խանութներում շատ էժան էր լինում, ես չուզեցի այդքան թանկ տամ, այդ դուխին էլ ոչ մի անգամ չեմ սիրե, բայց պարզվեց, որ հետո շատերի վրայից այդ հատը որ զգացել եմ, ինձ դուր է եկել, հետաքրքիր նոտաներ ունի, բայց խանութում որ փորձել եմ, հենց այդ անմիջապես պրոստը հոտը քաշել եմ, ինձ դուր չի եկել, այսքանը այսօրվա գնումները հետաքրքիր էր, ես մոռացել եմ, որ այդ խանութում կարասրանից լինի, Սիքստիումը դել չկա, իսկ այն աղջիկներն ում հետաքրքրում էր սա, ու ինձ հարցնում էին որտեղից գնենք, ես հենց վիդեոյի սկզբում կտեղադրեմ խանութի տեղը, Երևան քաղաքում Տիգրան մեծի վրա, հրապարակից որ արդեն իջնում ես պիտի գնաս դեպի Ռասիա, եկեղեցի, մի խոսքով Տաշիր Մաշիր, հրապարակես որ թեքվում ես Տիգրան մեծ ես մտնում, հենց Տիգրան մեծի դրոպ 626, գինը 1950, սրագինը 640, սրագինն է 650, այսքան աղջիկներ ջան, լավ մնացեք։